Նրանք, ովքեր ուզում են ծանոթանալ, թե ինչ եմ ես գրել 10 կամ 20 տարի առաջ, Առավոտի արխիվը կա, համացանցը կա, կարող են մտնել եւ ծանոթանալ։ Եւ կհամոզվեն, որ ոչ մի իշխանության մասին ես լավ բաներ չէի գրում։ Իսկապես Հայաստանի 4 իշխանությունները իրար նման են, նմանությունները շատ են։ Նույն փակվածությունը, նույն մեծամտությունը, նույն սև պատավատները, ախրանաները, ծառաները, նույն քծնողները, որոնք շրջապատում են այդ իշխանավորներին, ստորաքարշ մարդիկ եւ այլն։ Կա երկու էական տարբերություն, որով ՔՊ-ն տարբերվում է նախորդ բոլոր իշխանության կուսակցություններից։ Նախ, ոչ մի նախորդ իշխանություն թույլ չի տվել այն աղետը, որը տեղի է ունեցել Ղարաբաղում։ Երկրորդ, ոչ մի իշխանություն այնքան ամբարտավան, այնքան կապը կտրած չէր, ինչքան ներկա իշխանությունը, ներկա վարչապետը, որ իրենց մասին մտածում են, ներկա վարչապետը իր մասին մտածում է, որ նա կարող է, նա իրավունք ունի փոխել ամենայն հայոց կաթողիկոսին։ Դա ոչ միայն հակասահմանադրական է, այլև անպարտկառության ամենաբարձր, ամենաֆանտաստիկ աստիճանը։ Թե չէ մնացած առումներով բոլոր իշխանության բոլոր կուսակցությունները իրար նման են։